Մեծարգո նախագահող, հարգարժան հյուրեր, տիկնակ եւ պարոնայք, եթե կհիշեք նախորդ տարի ես հանդես եկա հայտարարությամբ համաձայն որի ազգային ժողովի ինքայլը խմբակցությունը նախատեսում է փոփոխություններ եւ լրացումներ կատարել հեռուստատեսության եւ ռադիոյի մասին օրենքում։ Այն ըստ մեզ, որպես իրավական գործիք, հնացած է և չի համապատասխանում արդեն հետ հեղափոխական Հայաստանում ստեղծված նոր իրողություններին և դրանց տրամաբանությանը։ Եվ մենք նախորդ տարվա մեր հայտարարության համապատասխան հետևողականորեն շարժվում ենք առաջ։ Այսօրվա խորհրդարանական լսումները, որ նախաձեռնվել են ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, սպորտի եւ երիտասարդության հարցերի մշտական հանձնաժողովի կողմից, նպատակ ունեն ձեր շնորհիվ, ձեր միջոցով ազգային ժողովի այս բարձր ամբիոնից վերհանել ոլորտում առկա խնդիրները եւ արդեն մեր կողմից իրականացվել ծաղկակախ մտքերի գաղափարների առաջարկների, որոնք անշուշտ տեղ կգտնեն օրենքի նախագծում։ Ես ինքս իմ բացման խոսքում բովանդակային ելույթ չեմ ունենա, այլ լսելով ձեր ելույթները, հայտարարությունները, ինչու ոչ քննադատությունները, վերջում որպես ամփոփիչ ելույթ հանդես կգամ այդ ելույթով և կփորձեմ նաև արձագանքել դրանց և բացի այդ նաև կիսվել մեր պատկերացումներով, ինչ հիմնական խնդիրներ ենք մենք մեր առաջ դնելու այս օրենսդրական բարեփոխումների համատեքստում։ Սակայն շատ կարճ ասեմ, որ սրանք լինելու են մեծածավալ փոփոխություններ, լուրջ փոփոխություններ, ոմանց համար բարդ, դժվար փոփոխություններ, որովհետև հեռուստատեսության և ռադիոյի մասին օրենքը նախահեղափոխական շրջանում գուցեև ընդունելի կլիներ շատ կողմերի համար, սակայն այսօր մենք նպատակ ունենք ամբողջովին բարեփոխել այս ոլորտը։ Եթե ավելի մանրամասն խոսենք, ապա հիմնականում երեք ուղություններով եմ ես պատկերացնում օրենքի ուրեմն տրամաբանությունը և բովանդակությունը, այն լուծելու է տեխնիկական խնդիրներ, եթերի բովանդակություն, բացի այդ դրանում հստակ պետք է արձանագրված լինի, թե ինչ կրթական և մշակութային բաղադրիչ պետք է դրված լինի օրենքի սույն նախագծում։ Հարգելի գործընկերներ, մեզ բոլորիս մաղթում եմ ուրեմն արդյունավետ քննարկումներ, այժմ խոսքը տրամադրում եմ իմ գործընկերոջը, այս լսումների հիմնական նախաձեռնողին, մեդիայի, հեռուստատեսության, ռադիոյի և տեղեկատվության հարցերի ենթահանձնաժողովի նախագահ, պարոն Վահագն Թևոսյան։ Շնորհակալություն։